ծանր ժամանակներ ենք ապրում, ըստեղից հան աշխարը նոր փուլ է թևակողվում, հա, այդ փուլի բնութագրերը դեռ վերջնական չկան, բայց հայտնի է, որ այն ինչ որ նախկինում եղել է, խոսքը եւ ռազմաքաղաքական, եւ տնտեսական, եւ սոցիալական, բազմի մասն, բազմամովանդակ, այն ինչ որ եղել է չի լինելու։ Հիմա ինչ ա լինելու։ Ես այստեղ հարցականները ավելի շատ են, քան արկատեղաշարժերը կամ պատասխանները։ Ակնհայտ է մի բան, որ մտնում ենք անորոշության մի շրջան, որտեղ նորանոր մեծագույն ռիսկեր կան։ Ընդունում ես ռիսկը պետք չէ միայն սև գույնով, ասենք, բանանել, ռիսկը իհարկե նոր ինչ-որ հնարավորություններ են, խնդիրը մեր պիսի փոքր երկրների համար նախ եւ առաջ զուր, համբերատար հետևել իրադարձություններին եւ խելացի վճիռ ներկայացնել, ոչ թե ոգևորվել, ոչ թե հուզվել, ոչ թե չգիտեմ զայրանալ, այլ մտածված քայլեր պետք է իրականացվեն։ Ու Հայաստանի պարագայում մենք մեր տնտեսությունը փող կապված է Ռուսաստանի տնտեսության հետ, մենք միասնական տնտեսական միջավայր ենք եւ իհարկե ազդեցություններ լինելու են։ Հիմա թե ինչ աստիճան են լինելու, որ ոլորտներում են լինելու, որ ոլորտներում առաջնահերթ, այս հարցերը պետք է դնեն քննարկեն մասնագետները, կառավարությունը, իշխանությունները, որովհետեւ մեր քաղաքացիների սայով մենք կարող ենք ուշել, մատնել, ցույց անել այս կամ այն խնդիրները, բայց կառավարությունը պետք է դնի հստակ մշակված ծրագիր և ներկայացնի և հետևի ծրագրի կատարմանը։ Եթե միայն տնտեսական ոլորտի խնդիրները փորձենք բան թվարկել վատթարացման ուղղությամբ, ես կարծում եմ մի 5 էջ թուղթ է պետք, տասնյակ հարյուրավոր գործոններ, սկսած մակրո տնտեսական անկայունությունից, սկսած ասենք գնաճային հնարավոր դրսևորումներից, հա, իր հետ նաև փոխարժեքների տատանումներից, որի հետ մենք արդեն գործում ենք, միջև ավելի լուրջ, ասենք գլոբալ մակրո տնտեսական, ասենք տնտեսական աճի դրսևորումներ եւ այլ եւ այլ, տասնյակ, հավատացեք, հարյուրավոր է, կարճ զրույցի ընթացքում անհնար է, առավելևս որ մենք իսկապես մեր կապվածությունը ռուսական շուկայի հետ բալկանին մեծ է, այստեղ եւ թե տնտեսական հարաբերությունների առումով, ասենք արտաքին առևտրի զգալի մասը, հա, բաժին են գնում հենց դեռ Ռուսաստանին, ԵԱՏՄ չասենք, իմաստ էլ չունի, մյուս հանգամանք են, որ ֆինանսական հոսքերը, ներժումները, այդտեղ նաև մասնավոր տրանսֆերները զգալի հոսքեր, չէ՞, գալիս են Հայաստանից, որը մեր տնտեսությամբ եւ մեր երկրի գոյատևման կամ գործունեության, այո, բան կարևոր գործոններից մեկն է։ Հաջորդը, ասենք, աշխատատեղերի խնդիրը, գաղտնիք չի, որ այսօր Ռուսաստանում նախ կայուն մի հատված է մեր հայրենակիցների ձևորվել, որոնք ինչ որ կարգավիճակ ունեն կամ չունեն, որոնք մշտապես ապրում, աշխատում են Ռուսաստանի դաշնությունում, բայց որոնց ընտանիքները կամ մի հատված ընտանիքի էստեղ է։ Իդեպ այս մասով կայուն է նաև Ուկրաինայի անմտալ, իհարկե կապերը Ռուսաստանի հետ ավելի մեծ են, ցավալները անհամեմատ ավելի մեծ են, բայց այս հատվածը կա նաև Ուկրաինայում, մեր հայրենակիցներից որոշակի հատված ընտեղ է ապրում, ընտեղ է աշխատում եւ կապը պահում, խնդրեմ, եւ այլը, եւ այլ, եւ այլը։ Ակնհայտ է, եթե խոսենք օրինակ Ռուսաստանի մասին, ակնհայտ է, որ այս տարի, գարիք տարի, ընդորում ես, որ շատ դժվար է ասեն ինչքան էս գործընթացը տևելու, մի բան ակնհայտ է, որ շուտ ամեն ինչ չի փոխվելու դեպի լավը, այս վատթարացումը տնտեսական վիճակի նաև հաշվի առնելու այդ պատժամիջոցների փաթեթները, որ շրջանարդում են, որոնք գործի մեջ են դրվել եւ խոստումները այնպիսին են, որ կարծես ավելի են մեծանալու, ու գոնե նրանց ազդեցությունը առաջկայում ավելի մեծանալու, այսպես ես կարծում եմ, եթե ժանապագրական առումով խոսենք, կարծում եմ ավելի այսպես իրատեսական գնահատականներ, սպասվող տնտեսական զարգացումների հետ ու նաև Ռուսաստանի տնտեսության նոր զարգացման կամ հնարավոր ցուցանիշների մասին ճիշտ կլինի մի 2-3 ամիս հետո խոսել, բայց ակնհայտ է, որ տնտեսությունը տարին Ռուսաստանը վնասով է փակելու, ակնհայտ է, որ այդ վնասի մեջ ես բերում եմ դեպի Հայաստան, մեր այսպես բաժինը կոպիտ ասած բականի մեծ է լինելու, մեր հայրենակիցների զգալի մասը այնտեղ զբաղված է, գիտեք, շինարարություն, սպասարկման ոլորտ, եւ ակնհայտ է, որ նախ եւ առաջ այդ ոլորտներն են դուշելու, եւ այլը, չեմ ասում, շատ կրկին բազմաթիվ են այս գործոնները, եւ խնդիրը այն է, որ պետք է ստապ գնահատականներ տրվեն, պետք է զուսպ գնահատականներ տրվեն։ Մենք, ես չեմ ուզում խոսեմ քաղաքական ռիսկերի մասին, որոնք շատ-շատ մեծ են, մեր ճակատագիրը այս քաղաքականության, այս իրողությունների ներքո եւս վտանգված է,
Եվ շատ զուս պետք է լինենք նախև առաջ իհարկե քաղաքական հարցերում։ Տնտեսական ռիսկերը իհարկե շատ մեծ են, եւ այսօր էլ մենք արդեն տեսնում ենք, թե ակնհայտ բաներ կան, էլ օրինակ, տեսեք, ասենք առիթային շուկայում ինչ-որ տատանում է եղել։ Սրա հիմքերը չկան, սա այսպես հուզական մեր բնակության հուզական դրսևորումն է։ Իրական խնդրումների հետ մենք կբախվենք այս բնակարանում արժանահայտ շուկայի տատանվող կառուցապ հետ կբախվենք 2-3 ամիս հետո։ Ֆինանսական շուկան ավելի մանր է, ավելի մեկուսի, ավելի թույլ կլինեն ազդեցությունները ֆինանսական շուկայի, այդում նաև այո, բանի ասենք, արժանահայտ շուկայի։ Շատերը սպասում են ռուբլու կարողացմանը, սպասեն, թե այնուամենայնիվ իրավիճակը։ Չէ, փորձը ցույց է տալիս, տեսեք, եթե մենք ունենք ռուբլու նույն պատմությունը, այս իրավիճակը նոր չի։ Այս Ուկրաինայի հետ հարաբերությունների այսպես բարդացում ասեմ, որի շանը չեմ ուզում ասեմ, թե տեսակետը ունեմ ու չեմ խոսելու դրա մասին, հա, տեսեք, 2014 թվական ռուբլու կտրուկ արժեզերկման հետ գործ ունեցանք, որի ընթացքում ես ուզում եմ հիշեցնեմ մոտավորապես, ասենք ռուբլի դոլար հարաբերակցությունը այդ ժամանակ մոտավորապես 30 ռուբլին 1 դոլար։ Եկանք հասանք այս վիճակին ընդամենը մի քանի օր առաջ, ասենք 10 օր առաջ, մինչև ուկրաինական այս նոր սրացումը, հա, հասել էր մոտավորապես 70 ռուբլին 1 դոլար այս բանի փոխարժեքին։ Հիմա անցել է 100-ը, այսինքն տեսեք, այն ինչ որ եղել է, առնվազն այդքանը կարող ենք սпасել, բայց պետք է սпасել ավելի վատ վիճակ, որովհետև այն ժամանակ պատժամիջոցները այս թափով չէին, այսքան շուկայի վրա ազդեցության հնարավորությունների տեսանկյունից Ռուսաստանը այդքան խորը չէ։ Հիմա պետք է սпасել ավելի ծանր դրսևորումների, դե հուսանք, որ խաղաղության, այսպես բանաձևը շուտ կգտնվի։ Դա եւ իհարկե Ուկրաինային է պետք, եւ իհարկե Ռուսաստանի պետք, Ռուսաստանին է պետք։ Այո, շատ զոհեր են տալիս, ես են անում, բայց նաեւ այլ կորուստներ կան։ Այս միջոցներ են հսկայական դրվում, եթե այդ միջոցները դրվեին, Ռուսաստանը զարգացած երկիր կդառնար սոցիալական իմաստով։ Գիտենք ինչ վիճակ է այնտեղ։ Եվ այլ եւ այլ։ Պարենային խնդիր մենք հնարավոր է ունենան պարենային անվտանգության տեսակետից ինչ է պետք անել։ Բոլոր ռիսկերը կան, բոլոր ռիսկերը կան, ինքը անկայուն վիճակ է, մատակարումների ուղիները խաթարված են։ Մենք ունենք ինչ-որ սցենարներ ունենք, որ Ուկրաինայից սերծով եւ այլ այսպես մաներ, դրանք էլ են վտանգված։ Ռիսկային է դառնում, որ մենք չգիտենք վաղամիսը ինչ ա, մենք չգիտենք, որ Վրաստանի վրա հնարավոր են դիմել Ռուսաստանի հետ զուտման տրանսպորտային այդ կապերի, գիտեք, կանոնավոր իրականացումը, որովհետեւ մի հարցականի առաջացում արդեն խնդիրներ է առաջացնելու, հետո արդեն խնդիրը դառնալու է պրոբլեմ։ Եվ այս իմաստով Հայաստանը, այսպես նոր ստապ պետք է գնահատի այս վիճակը եւ գնա հարաբերությունների կարգավորմանը նույն Թուրքիայի հետ։ Մենք չենք կարող այսպես մեկուսի սпасել, թե հերթական անգամ ով եւ որտեղից է մեր գլխի խփելու։ Ինչև էս խնդիրները, որոնք գլոբալ լայն քննարկման առարկա պետք է դառնան, բայց կրկին պետք է նաեւ մտածել հնարավորությունների մասով։ Այսօր էլ մենք գիտենք, գաղտնիք չի, որ այդ երկրներում Ուկրաինա, Ռուսաստան, հա, մեր հայրենակիցներից գալի մասը կա, իրենց բիզնեսները կան, այդ բիզնեսները վտանգված են նո Ռուսաստանում նախիվ քաչ պատժամիջոցների, Ուկրաինայում ռազմական է իրավիճակով պայմանավորված, եւ իշխանությունները ջանքեր պետք է ներդնեն այդ մեր գոնե առնվազն մեր հայրենակիցների այդ հատվածին ճանապարհ ցույց տան դեպի Հայաստան։ Տնտեսությունը լինի, ինչ գիտեմ, սոցիալական, սպասարկման ոլորտը կամ նույն բանկայինը, ինքը այս իրավիճակում ձևավորված կայացած համակարգ է։ Հիմա նոր խոսք է գալիս, դա լինի, ինչ գիտեմ, շատ պարզ է, Գյումրին օրինակ, Գյումրի օրինակով, տուրիստական քաղաքը ինչ-որ բան, ենթակառուցներ են ձևավորվել։ Ակնհայտ է, որ առաջիկայում զբոսաշրջիկների հոսք է լինելու, Ռուսաստանը դեռ երկար ժամանակ մեկուսացած է լինելու այլ երկրներից, եւ այն պարզ պահանջները բնակության, այսինքն հանգստի իրագործման պահանջները դրսում չեն լինելու, եթե դեպի Հայաստան ուղղություն ալինելու, նոր ուղղություն զարգացող։ Հիմա ձեզ եմ հարց տալի, իսկ արդյոք Գյումրին պատրաստ է կամ ի՞նչ չափով է պատրաստ ավելացնել այս սավաները։ Եվ այլ եւ այլ բազմաթիվ խնդիրներ են, որոնց պետք է պատրաստվել, պետք է մտածված լինել, շատ մտածված լինել, որովհետեւ ամեն դեպքում այս վիճակը, որ կա, սրանումն է խառը ժանակներ, այդ ռուսները լավ բնութագիր ունեն պատմությունից, սմուտն է վրեմը։ Այս իրավիճակում պետք է
10 անգամ մտածել հետո ոչ ներկայացնել։ Զսված պետք է լինել, զուս պետք է լինել եւ պետք է իհարկե խելոք լինել։ Մենք փորձը ցույց տվեց, որ մենք, այսպես պետականություն խելոք չենք, մենք անխելք ենք։ Մենք մեր ձեռքերումները ասած քամուն տվեցինք։ Հիմա էլ կախնած ենք, հուսով եմ ոչ, այսպես են կոտրված դաշտակյալ վնասված։ Այս վիճակից պետք է ելքեր գտնենք ավելի, հա, որ Հայաստան ավելի, այսպես քիչ կորցրած, քիչ կորուսներով դուրս գա, որովհետև ամեն դեպքում վտանգները շատ-շատ մեծ են։ Կրկին, եւ քաղաքական, եւ այո, տնտեսական։ Հայաստանը պետք է այս վիճակում շին հրապարակ դառնա։ Կրկին, շատ պարզ հարցեր կան։ Ակնհայտ է, որ բացի այն խնդիրներից, որ կային, մենք գիտենք, որ Ռուսաստանը այդ, ասեք, իմիգրացիոն այդ օրենսդրությամբ խստացում է տանում եւ որի պարագայում մենք մեր հայրենադարձությունների վերադարձ կամ մուտքի հնարավորությունների կրճատում ենք ունենալու։ Տնտեսական իրավիճակով պայմանավորված նորից խոսքի կրճատում է տեղի ունենալու։ Այս մարդիկ ինչ պետք է անեն։ Այս լավագույն եղանակները, որ Հայաստանում նրանց աշխատանքի կիրառման հնարավորություններ գտնվեն կամ ստեղծվեն։ Խոսքը հենց գիտենք այդ ժամանակավոր աշխատանք, սեզոնային աշխատանքի մեկնողների զգալի մաս շինարարության ոլորտում են զբաղված։ Խնդրեմ, բերեք այն նախագծերը, որ եղել են, հերիքա քնենք։ Մենք այս առումով էնա Գյումրիից է գալի, այդ հյուսիս հարիվ, այդ հարավ, այդ խայտարակությունը տեսել ենք։ Մեր ինչքան մենք գլուխ ենք գովում, մենք շինարար ազդեք 10-քանի տարվա ընթացքում մի հատ պարզ նախագիծ, մի քիչ այո, խոշոր նախագիծ չեն կարողացել իրականացնել։ Մեզ պետք են տասնյակ այդպիսի նախագծեր։ Մեզ պետք է, չգիտեմ, նույն ճանապարհին տեսել եք, այդ կիսավիրված բաները, ասենք, բնակավայրերը, գյուղերը, այդ դպրոցներից սկսած միջև հասարակական նշանակության ոչ մի օբյեկտ մենք չունենք այդ տարածաշրջանում, ու նույնը հարավում է, նույնը բանը, ասենք, ամենուրեք է։ Խնդրեմ, գործունեության հսկա դաշտ է։ Այստեղ մեծ դեր ունի եւ պետք է ունենա բանը, իշխանությունը, պետական բյուջեն, ծրագրերի վերանայման, գործող հաստատված ծրագրերի աշխուժացման իմաստով եւ այլ եւ այլ։ Կրկին, մտածված քայլեր են, այսպես 1 րոպեում, 2 րոպեում չէ, բայց պետք է այդ անհանգստությամբ լծվեն իշխանությունները, եւ թե քաղաքական հատվածը, եւ թե այդ տնտեսական գործառույթներ հապաղող, հա, գործադիր իշխանության օղակները։ Այս մտնոլորտը պետք է լինի, եւ որի պարագայում մենք կրկին հուսով ենք, որ այսպես քիչ ավելի թուլացած այս վիճակից դուրս կգանք։ Ամեն դեպքում սա ինչ որ կատարում է, սա չարիք է ամբողջ աշխարհի համար, հետո նաեւ Հայաստանի համար, եկեք իրատես դինենք։ Այնտեղ ես տեսնում եմ ճուրվածություն եւ այլ եւ այլ, վերջ թվեք այս հիմարություններին։ Աշխարհն է փոխվում եւ հայտնի չի, որ ինչ աշխարհում ենք ապրելու մենք ընդամենը 1, 2, 3 ամիս հետո։ Դրա համար մի քիչ պետք է ավելի հավաքված լինենք բոլոր իմաստերով, քաղաքականից սկսած մինչև տնտեսական, սոցիալական։ Սա է, կրկին, այսպես հորետես չեմ, հա, թե դժվար է մեր ժամանակներում հորետես չմնել, բայց հուսով եմ, որ ելքեր կգտնվենք, եւ դա կրկին մեզանից է շատ կապված։ Իշխանությունների վրա մեծ հույս չեմ դնում, անկեղծ ասեմ, քաղաքացիներից վարկագծից։ Մենք մեզ ավելի շուզուս, ավելի կազմակերպված, ավելի հանգիստ պետք է դրսերենք բոլոր իրավիճակներում։ Տեսեք, այս փոխարժեքի մասն ենք խոսում, ոչ մի բան չի եղել եւ չի լինելու առաջիկա մեկ ամսվա ընթացքում։ Հե, մարդիկ պանիկայի մեջ գնում են, այդ իրենց մի փոքր գումարները, $100 չափ խնայողությունն են գնում դոլարի վերացել։ Համարդ, հետևեք ձեր բանը, ձեր կորցնելու եք։ Այսպես վիճակներ միշտ եմ ունեցել։ Սա ընդհանրապես բան է, ասես, էմոցիոնալ բան է, թրիչք է, վաղը սուրը, նու, էսա կշարունակվի, հա, իհարկե կարգավորվելու է, եւ այդ խելք մարդիկ են կորցնելու։ Այդ $100-ը, $100-ի եկա, նու, դրամ ունեցող գնում են $100 դարձնում է վիճակում, եւ վաղը սուրը կբարձրանա ավելի մեծ կորցներ ունենա։